Ամենայն հայոց կաթողիկոսը ուղերձ է հղել հայ ազգին եռատոնի կապակցությամբ։ Տասնամյակներ շարունակ մայիսի 9 հայ ժողովրդի համար նշանավորվել է ոչ միայն հայրենական մեծ պատերազմում հաղթանակով, այլև արցախյան գոյամարտի հաղթանակի խորհրդով։ Իր ուղերձում նշել է ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայոց հայրապետի խոսքով այսօր, երբ Արցախը բռնազավթված եւ հայաթափված է, անհրաժեշտ է շարունակել հետևողական լինել հայրենազրկված արցախահայության իրավունքների պաշտպանությանը, անցյալի իրադարձություններից քաղելով ուժ եւ հաստատակամություն, ուժեղ եւ անվտանգ պետություն կերտելու համար։ Սուրբ եղեցի անուն քո, եկես արքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի։ Կաթողիկոսը նշել է, որ հաղթանակի եւ խաղաղության օրը պետք է հիշեցնի ժողովրդի միասնականության, քաջարի ոգու եւ զոհողությունների մասին, ինչպես մեծ հայրենականում, այնպես էլ արցախյան հերոսամարտում։ Նաեւ պարտավորեցնում է այս ամենը հոգատարություն ցուցաբերել պատերազմի վետերանների, զոհվածների եւ անհայտ կորածների ընտանիքների հանդեպ։ Ուղերձում Գարեգին II-ն աղոթք է բարձրացրել բոլոր զոհված հայրենիների հոգիների համար, ընդգծելով, որ նրանց հայրենասիրությունը շարունակում է ոգեշնչել սերունդներին, ապրելու եւ արարելու նույն նվիրումով։ Հայրենական պատերազմում հաղթանակի 81-րդ տարեդարձի ավանդական զորահանդեսն է տեղի ունեցել Մոսկվայի Կարմիր հրապարակում։ Ռուսաստանի նախագահը Ուկրաինային աջակցող ՆԱՏՕ-ի անդամ երկրներին անվանել է նացիստական ստրատեգներ, որոնք Պուտինի բառերով պետանտորեն հաշվարկել են ամեն ինչ, բացի նրանից, ինչը կոչվում է ռուսական կամք եւ խորհրդային ժողովրդի ոգու ուժ։ Հաղթանակը միշտ մերն է եղել ու միշտ մերը կլինի, հայտարարել է Դաշնության ղեկավարը։ Իդեպ մայիսի 9-ի զորահանդեսների պատմության մեջ առաջին անգամ Կարմիր հրապարակով այս տարի անցել են հյուսիսկորեացի զինվորականներ։ Ռուսական աղբյուրները նշում են, որ նրանցից շատերը մասնակցել են ուկրաինական ուժերից Կուրսկի մարզը ազատագրելու գործին։ Համացանցը ցնցած Վեդիում մանկապղծության գործով ձերբակալված անչափահասների հորեղբայրը Թովմաս Թովմասյանը ազատ է արձակվել։ Թովմաս Թովմասյանի գործով Փաստաբան Ռուբեն Մելիքյանը հայտնել է, որ Թովմասյանի նկատմամբ այս պահին մեղադրանք առաջադրված չէ, սակայն վարույթը դեռ շարունակվում է եւ իրականացվում են ինտենսիվ քննչական գործողություններ։ Թովմասյանը ձերբակալվել էր քննչական կոմիտեում տեղի ունեցած միջադեպից հետո, ըստ պաշտպանական կողմի, նաեւ գործով ենթադրյալ մեղադրյալը քննչական կոմիտեում վիճաբանել էին, ինչը վերածվել էր ծեծկրտուքի, որից հետո իրավապահները որոշել են ձերբակալել հորեղբորը։ Միացյալ Նահանգները պատրաստ է բանագնացներ ուղարկել Մոսկվա, եթե դա նպաստի Ուկրաինայում հակամարտության կարգավորմանը, հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Նա նշել է, որ իրեն արդեն հաջողվել է ավարտել 9 պատերազմ եւ ցանկանում է, որ սա լինի 10-րդը։ Խոսելով Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հաստատված երրորդյա հրադադարի մասին, Թրամփը նշել է, որ այն կարող է երկարաձգվել։ Նա իրավիճակն անվանել է վատթարագույնը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, շեշտելով, որ ամեն ամիս մոտ 25,000 երիտասարդ զինվոր է զոհվում։ Անդրադառնալով հանտավիրուսին, նախագահը վստահեցրել է, որ իրավիճակը վերահսկելի է։ Ըստ նրա, վիրուսը վաղուց է հայտնի եւ ի տարբերություն COVID-ի հեշտությամբ չի փոխանցվում, սակայն մասնագետները շարունակում են սերտորեն ուսումնասիրել այն։ Իսլամաբադում հաջորդ շաբաթ կարող են վերսկսվել ԱՄՆ-ի եւ Իրանի միջև բանակցությունները։ Կողմերը միջնորդների միջոցով աշխատում են 14 կետանոց հուշագրի շուրջ, որը պետք է հիմք դառնա պատերազմը դադարեցնելու մեկամսյա բանակցությունների համար։ Ըստ Wall Street-ի օրակարգում ներառված են Իրանի միջուկային ծրագրի քննարկումը, Հորմուզի նեղուցում լարվածության թուլացումը, իրանական հարստացված ուրանի պաշարների հնարավոր փոխանցումը երրորդ երկրին։ Փորձագետները նախազգուշացրել են, որ մի շարք չլուծված հարցեր դեռ կարող են ձախողել գործընթացը։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Իսմայել Բաղային հայտնել է, որ Իրանի պատասխանը ԱՄՆ-ի առաջարկին դեռ քննարկվում է եւ վերջնական պատասխանը կտան ճիշտ ժամանակին։ Թասնիմ գործակալությունը հայտնել է, որ Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին լիովին ապաքինվել է ստացած վնասվածքներից։ CNN-ի տվյալով նա ակտիվորեն մասնակցում է ԱՄՆ-ի հետ հակամարտության դիվանագիտական կարգավորման ռազմավարության մշակմանը, թեև անվտանգության նկատառումներով նրա ստույգ գտնվելու վայրը գաղտնի է պահվում, քանի որ նա չի օգտվում կապի էլեկտրոնային միջոցներից։
четко. Կրկես եւ գլոունադա է որակել Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը Վլադիմիր Զելենսկու Մոսկվայում հաղթանակի շքերթի անցկացնելն արտոնելու հրամանակիրը։ Ուկրաինայի ղեկավարը հայտարարել էր, թե Կարմիր հրապարակը ժամանակավորապես դուրս է բերվել ուկրաինական զինատեսակների թիրախավորման գոտուց։ Ուշակովի խոսքով այս ֆոնին Մոսկվայի եւ Վաշինգտոնի միջև շփումները կտրուկ ակտիվացել են, հատկապես երբ Ռուսաստանը նախազգուշացրել է Կիևին հասցվելիք հնարավոր պատասխան հարվածի մասին տոնակատարությունը խաթարելու փորձի դեպքում։ Վլադիմիր Պուտինը ընդառաջելով ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնությանը համաձայնել է երկարաձգել նախապես հայտարարված հրադադարի ռեժիմը մինչև մայիսի 11-ը։ Կրեմլում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն քննադատել է Եվրոպայում պատմության աղավաղումը եւ նշել, որ պատշաճ հարգանք չկա երկրորդ համաշխարհային պատերազմի իրադարձությունների նկատմամբ։ Ֆիցոն նաև հայտնել է, որ իր կարծիքով ուկրաինական հակամարտությունը մոտենում է ավարտին։ Պուտինն ու Սլովակիայի վարչապետը նախքան պաշտոնական բանակցությունները զրուցել են առանձին։ Ի տարբերություն նախորդ տարվա, երբ Ֆիցոն ստիպված էր թռչել Թուրքիայի տարածքով, այս անգամ նրա ինքնաթիռին թույլատրել են անցնել եվրոպական երթուղով՝ Չեխիայի, Գերմանիայի, Շվեդիայի եւ Ֆինլանդիայի օդային տարածքով։ Ռուսաստանը Իրանի համար Կասպից ծովի միջոցով ստեղծել է Հորմուզի նեղուցին այլընտրանքային երթուղի։ Ըստ New York Times-ի վերջին ամիսներին կտրուկ աճել է այս ճանապարհով Իրան ուղղող բեռնատար նավերի թիվը։ Ռուսաստանն այս երթուղով Թեհրանին է մատակարարում անօդաչու սարքերի դետալներ եւ այլ ապրանքներ, որոնք նախկինում տեղափոխվում էին Հորմուզի նեղուցով։ Թեև մասնագետները կարծում են, որ այս մատակարարումները վճռորոշ չեն լինի ԱՄՆ-ի կամ Իսրայելի հետ հնարավոր պատերազմում, դրանք էապես ամրապնդում են Իրանի դրոնների պաշարը եւ թույլ են տալիս արագ ռազմականորեն վերականգնվել։